Հիշում եք, մի քանի տարի առաջ, երբ Նիկոլ Փաշինյանի վրացական տարբերակը Միխայել Սահակաշվիլին, ով հետևողականորեն հետապնդում էր Ջավախքում ապրող մեր հայրենակիցներին, եւ ամեն կեր փորձում էր խանգարել, որ Ջավախքը մնա հայկական եւ հայաբնակ, նրա դեմ բաց ճակատ դուրս եկավ մեկ մարդ, ով թեպետ տարիներ շարունակ բանտ նստեց, բայց հետո դուրս եկավ, եւ հիշում եք, թե նրա առաջից ինչպես էր փախչում Սահակաշվիլին, հիշում եք այդ կադրերը։ Այստեղ է Վահագն Չախալյանը։ Բարձր ժողովուրդ ջան, նախ ուզում եմ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնել, ձեզ բոլորից, իսկապես դուք այն համարձակներն եք, ովքեր համարձակվել են այսօր դուրս գալ այն մեծ, հայկական ծրագրի դեմ, որը փորձում են փաթաթել մեր երկրի գլխին։ Ես խնդրում եմ, մենք ծափարենք այստեղ ներկա գտնվող ամեն մեկ անձի, ամեն մեկ համարձակի համար։ Շնորհակալություն ձեզ բոլորից, շնորհակալություն, որ դուք չեք վախեցել, դուք չեք մնացել եւ եկել եք կանգնելու հակահայկական գործընթացը։ Նա ուզում է շնորհակալություն հայտնել այս բեմը հարթակում կանգնած ամեն մի գործիչի, իրենք, անտեսելով վտանգները, անտեսելով սպառնալիքները, դուրս են եկել, համարձակվել են դուրս գալ մի պրոցեսի դեմ, որը նշանակում է Հայաստանի պետականության կործանում։ Ծափարենք, շնորհակալություն, բոլորին։ Չեմ ավարտել, կարող եմ խոսելու, բայց ուզում եմ, մենք խոսում ենք գործողություններից, սա ուզում եմ ընդգծել, մենք պատրաստ ենք գործողությունների, նայեք իմ աչքերի մեջ, պատրաստ ենք վճռական գործողությունների, պատրաստ ենք գնալ միջև հաղթանակ, բայց ինչպես նշեցի, ամենամեծ գործողությունը, դա նախ, մենք պետք է մեր մեջ վերածենք պարակվածությունը, որ տարիներ շարունակ, ներդրել են հայը հայի հանդեպ եւ այն առաջին գործողությունը, որը հարթակի մարականած անհատները արել են, դա մեր միասնությունն է, մենք այսօր ցույց ենք տալիս, որ մենք պատրաստ ենք գործողության, միասնականության, հաջորդ գործողությունը, արդեն կախված է ամեն մեկիցս, ովքեր որ այսօր այստեղ հրապարակում են, բոլորս պետք է գործողություն արենք, ինչու՞ն է հանդիսանում առաջին գործողությունը, դա, ամեն մեկս պետք է համոզենք, պետք է բացատրենք, պետք է արտասնենք մեր կողքինին, պետք է ասենք արտասուր հայր, արտասուր, եկել են, քո երկիրը, քո հայրենիքը, մաս են անում, իսկ դու անտարբեր, հեռուստացույցի առաջ, խաբվում ես սրանարա լայվով, սրանարա ելույթով, դա ժամանակը չէ, ուզում եմ մենք այս ընթացքում մի հատ վանկարկ ենք, արտացի հայ, զարտի լավ, զարտի, այստեղ եղածներին չի վերաբերում, այստեղ եղածները արդեն զարտացներն են, կրկին ձեզնի շնորհակալություն եմ հայտնում, մնացածը, ժողովուրդ ջան, մի բան էլ ասեմ, տեսեք մեր ձայնը լավ չի լսվում, իսկ գիտեք ինչի որ մեր ձայնը լավ չի լսվում, որովհետև մենք դեռևս բավական թվով չենք հավաքվել, մեր գործողությունը համար առաջին գործողությունը, որ մեր ձայնը լավ լսվի, որ մեր ձայնը բարձր լսվի, որ մեր ձայնը միջև տեզեր, որպեսզի բոլորը մեզ լսեն, որպեսզի բոլորը հասկանան, որ հայը չի համակերպվելու, հայը չի հանդուրժելու իր հայրենիքի հերթական մասնատումը, այսքանն եմ ուզում ասեմ, պատրաստ ենք գնալու մինչև հաղթանակ,
մեր չկա, հայի պայքարի մեր չկա, հազար տարի հետո մեր թորիթորները իրենք են պայքարելու, իրենք են շարունակելու այս պայքարը, պայքարելու ենք մինչև հաղթանակ, նահանջել չկա, նահանջել չկա, նահանջել չկա, բարձր լսեք, նահանջել չկա, նահանջել չկա, շնորհակալություն. Սիրելի այլենակիցներ, ինչպես մեր